Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Մարզկենտրոնից 28 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կաղնուտ բնակավայրը կրկին դարձել է սահմանամերձ։ 15 ծուխ ունեցող բնակավայրը կորցրել է արոտավայրեր ու ցանկատարություններ, ինչը էլ ավելի է ծանրացրել նրանց ապրուստը։ Կաղնուտցիների հետ հանդիպել է Նարեկ Խաչատրյանը։ Կապանի տարածաշրջանի Կաղնուտ գյուղը նոյեմբերի 9-ի կապիտուլացիայից հետո կրկին դարձավ սահմանամերձ։ Այստեղ ընդամենը 15 ծուխ կա, բնակիչները հիմնականում տարեց անասնապահներ են։ Սա Սյունիքի մարզի Կաղնուտ բնակավայրն է։ Այն մի կողմից սահմանակից է Դավիթ բեկին, մյուս կողմից Ուժանիսին։ Հակառակորդը բնակավայրից ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա է։ Բնակիչներն ու վարչական ղեկավարը դժգոհ են իրականացված GPS-ային սահմանազատումից։ Գյուղացիները խիստ մտահոգված են, որ թուրքերը նորից հայտնվել են իրենց քթի տակ։ Ամենա շատ ցավոտը մեր գյուղնա, որտեղ գյուղնախ գյուղի բնակիչները քիչ են, իսկ տարածքի երկարությունը ազգի հետ, Ադրբեջանի հետ շատ մոտիկ է։ Մենք շատ վտանգավոր գոտում ենք, մենք 30 կիլոմետրա սահմանի երկարությունը, 84 տվին եղել է Հայաստանի և Ադրբեջանի սահմանների ճշտում։ Ես եղել եմ կոլխոզի նախագահ, ամեն մի կետի մետրի վրա ես մասնակից եմ եղել։ Ու իմանում եմ, մենք դա եղել է այն տոչկաները, բետոնի տոչկաները, վրեն գերբ, որ ոչ մեկը չկար ապացուցի, որ սա ամեն մարդ կարող ուզի իրան տումբան տանի, տնի ասի սահմանը մերնա, դե գերբ կար։ Այս վերջի սահմանից Ուժան Դավիթ բեկի մոտից 2 հեկտար տարածք երկարությունով ընկել է իրան, ես 30 կիլոմետր երկարությունով, 30 անգամ 2, ինչքան քանի հեկտարա ընկել Ադրբեջանի տարածք։ Այս պահի դրությամբ կանաց են մեր դիրքերում սահմանապահ, մեր Հայաստանի սահմանապահ ջոկատը, Պոստկա գյուղից 1 կիլոմետր հեռու, Պոստկա 500 մետր, Պոստկա կիլոմետր կես։ Մեր դիրքից մինչև դեպի Թուրքի դիրքը 300 մետր օդային։ Բնակիչների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ GPS-ային սահմանազատման պարտադրանքից հետո արոտների ու վարելահողերի մեծ մասը հայտնվել է Ադրբեջանի տարածքում։ 10 հեկտար ցորեն են ցանել, բերքը հավաքելու ցանկություն ունեցողները վտանգի կենթարկեն իրենց կյանքը։ Մենք ալևս մեր արոտը 30%-ը, անտառի 40%-ը, վարելահողը 20%-ը ընկած է այդ տարածքում, Ադրբեջանի այդ Փերջան կոչվող գյուղի տարածքում։ Եթե նույն սահմանը մնա, մեր գյուղը եղած բնակիչները ավելնորդը, քանի որ անասնապահության զբաղվող մարդիկ ենք, անասունների մեծամասն դեպի այդ տարածքնա, անտառը տարածքնա, վարելահողը անտարածքնա, ես ինչ համաձայնն եմ։ Մարդ կա վախենում, ասում է, բոր գնամ, կրակեմ, բան դառնամ, ինչ անեմ, դրա համար այդ արոտները մնալու հենց նույնը, այնպես չեն գնալ ժողովրդին դեպի ենկող։ Վարչական ղեկավարի խոսքով հսկողություն կա, բայց մեկ է գյուղում անհանգիստ են, վտանգը միշտ առկա է։ Թուրքը GPS-ով սահմանագիծ է պարտադրում, մինչդեռ խորհրդային տարիների քարտեզով նրանք 100-ից 200 մետր ավելի հեռու պետք է լինեին։ Ոչ մի կրակոց, ոչ մի անկարգություն հլա առայժմ չկա։ Չես կարա վստահես թուրք, թուրքը մնումա թուրք։ Ալիևյան GPS-ի անունը լսել չի ուզում Կաղնուցի Սլավիկը, չի հաշտվում վիճակի հետ, բայց այլ ընտրանք չունի։ Ջիպա կոչում, ինչա կոչում, բա գեյդեզան ես Հայաստանի հետ սիրուն ինստիտուտը, որ տեղա կորել։ Անասուններ շատ ունի, հուսահատված ասում է, որ թուրքը թող տարած տեղը շատ տանի։ Անասունը մարդուս թանգա, մենակ մարդը կորուստը վերականգնել հնարավոր չի, բոլոր հողը անասունը վերականգնման ենթակայա, բայց մարդը անկումը կորուստը վերականգնման ենթակա չի, մեզ իշխմ են, մեզ ասում են սա մերնա, դե եթե իրանցնել գյուղը մնամա ինչ անի, ոնց մնա, գշեր ձերեք ահու սարսապով գյուղում ապրել կլնի։ Թուրքի մեջ ենք ապրում, բայց ուրիշ ճար չունենք, այսպես են ասում բնակիչները։ Շատ եմ ապրել դրանք, վտանգավոր է դրանց հետ ապրել, գյուղը մնալ չկա, մնացող չկա, գյուղը մնացող ես մի քանի օքի, երեք օքի, մենք եք մնացող, ուր եմ գնալու, գյուղը պետի ստիպած մնամ։ Քանի դեռ տարեցները Կաղնուտում են, նրանց քաղաքաբնակ երեխաները գալու գնալու են, իսկ իրենցից հետո գյուղը վերջնականապես ամայանալու է։ Հլա որ հանգիստ է, բայց որ մի քիչ անհանգիստ է լինում, չեմ ուզում որ գան, որովհետև մեկ երկուսով մեզ հեշտ է մի կերպ ազատվել, բայց երեխաների հետ չի լինում, դրա համար ես չեմ ուզում այդ անհանգիստ վիճակում գան, մեծահասակներն եք մնացել, մենք էլ մեր տնից որտեղ գնանք։
Ետնից լավ տեղ չկա։ Վարչական ղեկավարի խոսքով վախեցողը պիտի գյուղում չապրի, իսկ պետությունը դեռևս քայլեր չի ձեռնարկել կամ այականորեն գծված սահմանները ճշտելու հարցում։ Ես ասել եմ, բայց ճշտումներով գալիս ենք, սահմանով ճշտումներով գալիս ենք, այդքան բան։ Ահա այս պայմաններում խեղճացած մարդիկ որևէ հույս չեն կապում կառավարության հետ, վախի մթնոլորտում շարունակում են գոյատևել, իսկ նրանք, ովքեր ամռանը զբաղվում էին օժանդակ տնտեսությամբ, կհրաժարվեն գյուղից իրենց կամքից անկախ մոտեցնելով գեղատեսիլ բնակավայրի վախճանը։ Դժբախտաբար Կաղնուտը տարածաշրջանի միակ գյուղը չէ, որ այս վիճակում է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ տարածաշրջանում ստեղծված իրավիճակը ուժի կիրառման հետևանք է, հավելելով, որ առայժմ որևէ հակամարտություն չի կարգավորվել ուժի կիրառմամբ։ Արտգործնախարարը նշել է, որ Հայաստանը շարունակելու է հանդես գալ Արցախի ժողովրդի ինքնորոշման և անվտանգության իրավունքի պաշտպանության դիրքերից։ Նրա խոսքով հայկական կողմերի առաջնահերթություններից է Արցախի տարածքների դեօկուպացիան և այդ տարածքներից տեղահանված արցախահայության իրենց բնակավայրեր անվտանգ վերադարձի համապատասխան պայմանների ապահովումը։ Հայաստանյան մյուս իրադարձություններին ծանոթացեք համարոտ տեսաշարով։ Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանի խոսքով Ադրբեջանի ու Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների մասին խոսել է քաղաքական խելագարություն է, հատկապես անհետ կորածների ու ռազմագերիների հարցերը չլուծելու պայմաններում։ Եթե Հայաստանը Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման է գնում, ապա այս պարագայում թուրքական թե դիվանագիտական, թե քաղաքական, թե տնտեսական էքսպանսիան անխուսափելի է դառնում։ Դա կբերի Հայաստանի ոչնչացմանը։ Նույնը Ադրբեջանի մասով։ Եթե դու գնում ես Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման, դա նշանակում է, որ դուք պարտավորվում եք որոշակի տարածաշրջանային իրողությունների տեսլականների ներքո ընդունել, օրինակ, Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցը, շեշտել է Աբովյանը։ Հայաստանի Հանրապետությունը կշարունակի ջանքեր գործադրել Ադրբեջանում գտնվող բոլոր հայ ռազմագերիների և պատանդների հետ վերադարձման համար։ Այս մասին ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամների հետ աշխատանքային հանդիպման ընթացքում ասաց արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Նշենք, հանդիպմանը, որի միայն առաջին մի քանի րոպեներն էին բաց, չեն մասնակցում ընդդիմադիր բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունները։ Արտաքին գործերի նախարարի խոսքով հայ զինծառայողների հանդեպ շինծու մեղադրանքների առաջադրումը քրեական գործերի հարուցումը ոչ միայն խախտում է երակողմ հայտարարությունը, այլ նաև Ժնևյան կոնվենցիաները։ Ադրբեջանի կողմից վերահսկվող Լեռնային Ղարաբաղի տարածքում գտնվող եկեղեցիներն ու պատմական հուշարձանները սպառնալիքի տակ են, այս մասին Իզվեստիային ասել է Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ը։ Նրա խոսքով Բաքուն հրաժարվում է թույլ տալ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներին, որպեսզի նրանք անձամբ կարողանան գնահատել ժառանգության շուրջ ստեղծված իրավիճակը։ Միևնույն ժամանակ հայ առաքելական եկեղեցու առաջնորդը նշել է, որ ռուս խաղաղապահները բոլոր ջանքերը գործադրում են պատմամշակութային հուշարձանների պահպանումն ապահովելու համար։ 2020 թվականին առավել շատ վնասներ կրել են ներմուծում, արտահանում և սպառում իրականացնող ընկերությունները։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցի ժամանակ նշեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Մոտավորապես 20% անկում կա այդ 3 ոլորտներում, ասաց նա, կանխատեսելով, որ 2025 կգրանցվի 8.5% տնտեսական անկում։ Առողջապահության նախարարությունը ձեռք է բերել և արդեն իսկ սկսել է գործարկել դատագենետիկական նույնականացման հետազոտությունների ևս մեկ հոսքագիծ, ինչը հնարավորություն կտա ավելի արագ կազմակերպելու զոհված զինծառայողների մարմինների նույնականացման գործընթացը։ Այս մասին հայտնում է առողջապահության նախարարությունը։ Սարքն ուսումնասիրում է մարդու գենոմին բնորոշ կարճ տանդեմային հատվածները, որը թույլ է տալիս կատարել դատագենետիկական նույնականացման փորձաքննություններ արյունակցական կապի հաստատման միջոցով և ստանում միջազգային ստանդարտներին համապատասխան տվյալներ։ Միջազգային լրահոսից Թուրքիայի և Ադրբեջանի արտգործնախարարները Իսլամաբադում քննարկել են նաև Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ընթացքը։ Նախարարները քննարկել են ներկայումս տիրող իրավիճակը, նոյեմբերի 9-ի հաստատված Եռակողմ հայտարարության, ինչպես նաև հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրված Եռակողմ հայտարարության իրականացման հետ կապված հարցերը, այս մասին ասված է Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Մևլութ Չավուշօղլուն և Ջեյհուն Բայրամովը Պակիստանում են երկօրյա աշխատանքային այցով։ Իսլամաբադում տեղի է ունեցել նաև Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի արտգործնախարարների Եռակողմ հանդիպումը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։
Թուրքիան շարունակում է Ռուսաստանի հետ բանակցությունները S-400 զենիթաարտիլերային համալիրների 2-րդ դիվիզիոնի հնարավոր ձերբերման շուրջ, հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Անկարայի համար խնդրահարույց կլիներ հրաժարվել ռուսաստանյան S-400 զենիթաարտիլերային համալիրների ձերբերումից։ Մենք հույս ունենք, որ Միացյալ Նահանգների հետ այդ թեմայի շուրջ տարաձայնությունները կլուծվեն երկխոսության ճանապարհով։ Թուրքական լրատվամիջոցների փոխանցման ասել է Աքարը։ Միացյալ Նահանգները եւ նրա դաշնակիցները մերձավոր արևելքում իրենց պահում են ափսեների խանութում գտնվող փղի պես, ինչը տարածաշրջանի երկրների համար սարսափելի հետևանքների է հանգեցնում։ Այս մասին ՌԻԱ-ի հաղորդմամբ հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Լավրովի խոսքով Ռուսաստանը համաձայն է, որ ինքնիշխան պետությունների ներքին գործերին միջամտելը որոշ գաղափարական սխեմաների եւ դեղատոմսերի պարտադրումը դրսից անընդունելի են։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը չափածուցված է համարել Ղրիմի հարցով Ռուսաստանի հետ Ուկրաինայի մի շարք մեղադրանքներ, այդ թվում խաղաղ բնակիչների սպանությունը, լրագրողների ձերբակալումն ու նրանց վախեցնելը։ Միևնույն է, Ղրիմը Ռուսաստանի Դաշնության կազմում ներառելու պատճառով մասամբ ընդունելի է ճանաչել Ռուսաստանի դեմ Ուկրաինայի բողոքը եւ շարունակելու է դրա ուսումնասիրությունը, ասված է Ստրասբուրգի դատարանի մամուլի հաղորդագրության մեջ։ Հունվարի 6-ին Միացյալ Նահանգների կոնգրեսի տարածքում տեղի ունեցած անկարգությունների մասնակիցները հարձակվել են երկրի վրա, նրանք պատասխանատվության կենթարկվեն։ Այս մասին ասել է Միացյալ Նահանգների գործող նախագահ հանրապետական Դոնալդ Թրամփը իր տեսաուղերձում։ «Ես անվերապահորեն դատապարտում եմ բռնությունը, որը մենք տեսանք անցյալ շաբաթ։ Բռնությունն ու վանդալիզմը չեն կարող տեղ ունենալ մեր երկրում», ասել է Թրամփը։ Մոսկվայի իշխանությունները երկարաձգել են հակահամաճարակային սահմանափակումները եւս 1 շաբաթով, մինչեւ հունվարի 21-ը։ Բացառություն է արվել միայն 6-ից 11-րդ դասարանների դպրոցականների համար։ Նրանք ուսումը կվերսկսեն առաջիկա 2 շաբթի։ Ռուսաստանը, որն անցյալ ամիս կորոնավիրուսի դեմ կամավոր պատվաստելու ծրագիր էր գործարկել, հրաժարվում էր վարակի տարածման դեմ կոշտ սահմանափակումների դիմել։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի խոսքով՝ մայրաքաղաքում պատվաստման ծրագիրը թափ է հավաքում, օրական պատվաստվում է մի քանի հազար մարդ։ Մարզական լուրեր։ Սուպերգավաթի առաջին կիսաեզրափակիչում Բարսելոնան առանց թիմի ավակ Մեսիի կարողացավ հաղթահարել Ռեալ Սոսիեդադի արգելքը եւ դուրս եկավ եզրափակիչ։ Խաղի հիմնական ժամանակահատվածում թիմերը փոխանակեցին մեկական գոլ, իսկ նշանակված լրացուցիչ ժամանակում կարողացան անառիկ պահել դարպասները։ 11 մետրանոց հարվածաշարը հաջողություն բերեց կատալոնացիներին, իսկ նրանց մրցակիցը կդառնա Ռեալ Մադրիդ Աթլետիկ Բիլբաո հանդիպման հաղթողը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ուսումնամարզական հավաք անցկացնելուց հետո հայ ծանրորդների մարզավիճակի մասին մասնագետներն ընդհանուր կարծիք կկազմեն փետրվարի 1-ից 7-ը կայանալիք Հայաստանի առաջնությունում, որից հետո տեղի կունենան հավաքներ եւ մարզումներ։ Լավագույնները կմասնակցեն Մոսկվայում ապրիլի 1-ից մեկնարկելի քվարկանիշային Եվրոպայի առաջնությանը։ Ռեալի ու Բելգիայի հավաքականի կիսապաշտպան Էդեն Ազարը ճանաչվել է երկրի պատմության լավագույն խաղացող։ Ազարը կստանա 125 տարվա մեծագույն իկոնա մրցանակը։ Հաղթողն ընտրվել է երկրպագուների քվեարկությամբ։ Բարսելոնայում պատրաստվում են հունվարի 24-ին կայանալիք նախագահական ընտրություններին։ Նախագահի թեկնածուներից մեկը Էմիլի Ռուսոն լքել է պայքարը։ Ընտրությունների վերջին փուլին մասնակցելու համար Ռուսոն չի հավաքել անհրաժեշտ ստորագրությունների քանակը, որոնց ստուգումները Ռուսոյի համար կասկածելի են, եւ նա չի էլ սпасել գործընթացի ավարտին ու հայտարարել, որ դուրս է գալիս պայքարից։ Եվ վերջում եղանակային կանխատեսումների մասին։ Հունվարի 15-ին շրջաների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում ձյան, նախալեռնային և հովտային շրջաններում թաց ձյան և ծնախառն անձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամն էր։ Հաջողություն։